Այդ ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանին։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Հարությունյան, մինչ քաղաքական հարցերին անդրադառնալը, կուզենամ նախ անդրադառնանք օրերս Աջափնյակի ընդհանուր իրավասության դատարանում կայացված դատական ակտին, ըստ որի դատարանը կայացրեց ըստեղության արդար դատական ակտ և Արման Բաբաջանյանին պարտավորեցրեց, որպեսզի զրպարտության և հանցագործության հատկանիշներ պարունակող հայտարարություն հնչեցնելու համար ենթարկվի ըստեղության համապատասխան պատասխան հատկության։ Մինչ անդրադառնանք բուն դատական ակտին, կուզենայի մեր հեռուստադիտողի համար շատ կարճ անդրադառնանք նախապատմությանը։ Նախ շնորհակալ եմ հրավերքի համար։ Իլոնա, դուք այդ դատական գործընթացը շատ օբյեկտիվ լուսաբանել եք մինչ այս, որի համար նախ օգտվելով արդյունքից ում ձեզ շնորհակալություն հայտնեմ։ Ինքը խնդիրը որոշակի քաղաքական և հասարակական հնչեղությունն էր, ինչու՞։ Որովհետև դեռևս 19 թվականին ազգային ժողովի նիստերից մեկում, ապրիլ ամսին, այդ պատգամավորը Արման Բաբաջանյանը, օգտվելով արդից, որ կարող է հարց տալ հանրային ծառայությունների կարգավոր հանձնաժողովի նախագահի թեկնածուին Գարեգին Բաղրամյանին, օգտվելով այդ առիթից, ըստ էության իմ հասցեին զրպարտիչ արտահայտություններ արել, փաստելով կամ պնդելով, որ նախկինում տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ ստացել են թույլտվություն կամ արտոնագրեր հեկեր կամ ջրային ռեսուրսներ օգտագործելու առումով, և այդ թվում տվել էր իմ անունը, փաստելով, այո, ընդ որում պնդելով, որ ես առ այսօր ունեմ հեկի սեփականատերը, մեթևաբար, և մասնակցել եմ կամ իմ մասնակցությունն եմ բերել այդ թալանի, այդ ոլորտի թալանի և այլն։ Բնական է, այս արտահայտությունները չէին կարող, ես չէի կարող թողնել այն պատասխան կամ անպատասխան կամ անհետևանք։ Երկու տարի տևեց դատական քննությունը, երկու տարի։ Պարոն Հարությունյան, ներողություն ընդհատելու համար, ուզում եմ նաև մեր հեռուստադիտողին հիշեցնել, որ միշտ դատարան դիմելը դուք նաև փորձել էիք, այո, այո, միշտ դատարան դիմելը ես փորձեցի զանգ տալ նրան, ենթադրելով մի գուցե սխալ տեղեկատվության հիման վրա այդ հայտարարությունն անում, չստացվեց, նույնիսկ կապնվել եմ Մարուկյանի հետ, երբ որ նա դեռևս հանդիպել էր այդ խմբակցության անդամ, ես գրավոր դիմել եմ, տեղեկացրել եմ իմ մտադրությունների մասին ազգային ժողովի նախագահին, Մարուկյանին, իրեն անձամբ, և նոր դրանից հետո դիմել եմ դատարան։ Ինչևէ, մոտ երկու տարի այս քաշքշվեց այդ դատին, որում ձգձգվում էր հիմնականում իրենց պատճառով պատասխանողի, պետք է փաստեմ, որ այդպես էլ այդ պատասխանողը հարկ չհամարեց մի հատ ներկայանալ դատական նիստերին, նրա ներկայացուցիչներ փորձում տարբեր եղանակներով ձգձգելով կամ խուսափել պատասխանությունից, ինչևէ, խնդիրը շատ պարզ էր դրված, հայտարարություն է կարել համաձայն որի ես, որպես նախկին բարձրաստիճան պաշտոնյան, հանիրավի ստացել եմ արտոնագիր, հեկ կառուցելու, հեկ ունեմ, և ունեմ այդ հեկը, հետևաբար, և զբաղվում եմ, այսպես ասենք, թալանով, ինչպես կոնկրետ պետք է բերվեն փաստեր։ Երկու տարվա ընթացքում, Իլոնա, երկու տարվա ընթացքում ոչ մի փաստ, կոնկրետ ոչ մի փաստ այս մեղադրանքին վերաբերելու չի ներկայացվել, և կարծում եմ դատարանը այլ ընտրանք չուներ, այլ ընտրանք չուներ, նախ ես չեմ կարծում, այս հարցը կարող էր երկու տարի ձգձգվել, բայց ենթադրենք համակողմանի, բազմակողմանի, որտեղ շատ դեպքերում իրանք բացակայում են, մենք հետաձգում ենք, հա, քննությունների, քննություններ պետք իրականացնել, արդյունքում դատարան արձանագրել է, որ նախ իր կողմից առած հայտարարության մեջ ինձ վերագրվում են քրորեն հետապնդելի առարկներ, քրորեն հետապնդելի առարկ, թալան, գողություն, կողոպուտ և այլն, քրորեն հետապնդելի առարկներ։ Երկրորդը, դատարան արձանագրել է, որ այս փաստերը հիմնավոր չեն, այսինքն այդ տվյալները որևէ հիմք չունեն, Արման Բաբաջանյանը իր ներկայացուցիչ, իսկ վերջում ինժեներից ասեմ ներկայացուցիչը փախավ, հրաժարվեց իրենից, հասկանալով, որ սա անպտուղ դատական գործընթաց է։ Արման Բաբաջանյանը չներկայացրեց դատարանին որևէ վերաբերելի փաստ, ավելին, մենք ներկայացրեցինք դատարանին տեղեկություն, կոնկրետ տեղեկանք այն մասին, որ ես երբևէ որևէ հարցով հանրային ծառայությունների կարգավոր հանձնաժողովի որևէ արտոնագիր ստանալու առթով չեմ դեմ, ոչ ես, ոչ իմ ընտանիքի անդամները, նույնիսկ այդպես փաստաթուղթ ենք մենք ներկայացրել։ Հետևաբար դատարան արձանագրեց, որ Արման Բաբաջանյանի այս արտահայտությունները, հայտարարությունները ակնհայտորեն նպատակ են ունեցել ինձ վարկաբեկել,
որովհետև խնդիրը շատ հնչեղ էր, ջրային ոլորտում հարցերը շատ հնչեղ ուներ, հանրային մեծ հնչեղություն, նպատակ էր հետապնդում, վարկա բեկել ինձ, ապա տեղեկացվելով հանրությանը կամ, հա, եւ որի համար նա պետք է հերքի, այսինքն դատարանը պարտադրել է նրան առաջիկայում լիագումար նիստից որոցում եք, իսկ հուսով եմ, որ այլևս որևէ լիագումար նիստին չի մասնակցելու։ Հետևաբար, եթե ոչ այդպես, ապա գոնե 1000 առնվազն 1000 տպականակով որևէ թերթում լրատվամիջոցում պետք է հանդես գա հայտարարությամբ, նույնիսկ դատարանը առաջարկել է այն հայտարարության տեքստը, որը նա պետք է հանդես գա։ Այսինքն դատարանը ըստ էության ճանաչեց Արման Բաբաջանյանին որպես զրպարտիչ, սուտասան, շարքային կեղծարար, շարքային, ընդ որում գիտեք այս ամենի մեջ ինչն էր զարուրելին եւ զավեշտալին, որ օրենքի օրինականության մասին խոսում էր մի մարդ, որ իր ոչ վաղ անցյալում, ոչ վաղ կենսագրության մեջ ունի կոնկրետ դեպք, թե ինչպես է տարբեր զանցանքներով, տարբեր խաբերություններով, փաստաթղթերի կեղծելով փորձել զինծառայությունից խուսափել։ Ընդ որում դատական գործընթաց, դատարանում էլ այդ բոլորի մեղավորությունը թողել էր բարձրել իր մոր վրա։ Ընդ որում դատարանում ես շատ լավ հիշում եմ, պարոն Հարությունյան, երբ որ դուք դատարանում ասացիք, որ ըստ էության հայցում ներկայացված էր նաև դատական ծախսերի հետ կապված եւ գումարի պահանջ, եւ այդ 400 000-ը, որով ըստ էության այս դատական ակտում արձանագրվեց, 400 000-ը, որ պետք է փոխհատուցվի ձեզ որպես զրպարտության համար, այսպես փոխհատուցում, դուք դեռևս դատարանում առաջին դատական նիստի ընթացքում հայտարարեցիք, բարձրաձայնեցիք, որ այդ գումարը պետք է փոխանցեք զինվորների ապահովագրության հիմնադրամի, ըստ էության, որպեսի գոնե այդ կերպ այդ դասալիքը որևէ ասի գոնե այս ճիշտ եք ասում, որովհետև ես գտնում եմ գոնե այս դասալիքի բանակը մի օգուտ ստանա։ Ես պահանջել էի, որպեսզի փոխհատուցումներ 2 միլիոն, դատարանը չգիտեմ ինչու նախատեսել է 400 000, ոչինչ։ Գոնե 4 նախը 400 000 անպայման կստացվի եւ կփոխանցվի զինծառայողների, ուրեմն ապահովության հիմնադրամի, սա ակնհայտ է։ Եվ վերջապես, սա պետք է մենք արձանագրենք որպես փաստ այն հանգամանքի, որ այսօրվա իշխանությունները, իսկ Արման Բաբաջանյանը իշխանությունների կցորդն է այնտեղ, առիթը երբևէ բաց չեն թողել հանիրավի նախկիների սևացնելու, որտեղ այս ապիկարները, այս անգործունյանները, այս բառացիորեն որևէ բանի համար ոչ պիտանի անձինք, բացի որևէ մեկին բախարակելու, զրպարտելու, ցեղ շպրտելու, ուրիշ բան նրանց մոտ հաջողությամբ չի ստացվում։ Իդեպ, այս անձնավորության վրա դատալեքսում մտեք նայեք, 10-ը, եթե չեմ սխալվում, 11 նույնիսկ գործ կա, դատական գործ է հարուցված բոլորը զրպարտանքի հուդվածով, այսինքն այս մարդու, այս էյակի գործի անունը այս ամբողջ ժամանակահատվածում եղել է մեկ բան՝ զրպարտել, ընդամենը ուրիշ ոչինչ։ Ինչևէ, ես կարծում եմ, որ ընտրողներն էլ պետք է դա իմանան։ Այո։ Ընտրողները հիմա պետք է հասկանան, որ հանգարցակի չսփոթվեն նմանները էակները քաղաքականության հետ, այն էլ մեծ քաղաքականության հետ, որևէ աղերս չեն կարող ունենալ, որևէ առնչություն չեն կարող ունենալ։ Սա պետք է ընտրողներն իմանան։ Պարոն Հարությունյան, ըստ էության մենք տեսնում ենք, որ նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը ևս այս 3 տարիների ընթացքում հասարակությանը կերակրում էր հենց նախկինների մասին ինչ որ ալանթալանով, կոռուպցիաներով, բայց ըստ էության մենք մինչ օրս որևէ դատական ակտ, որով որ ապացուցվել է, որ նախկին այսինչ անձը դատապարտվել է եւ կա հստակ դատական ակտ, չունենք։ Եվ բնական է, որ եթե երկրի ղեկավարն է, հա, նման մանիպուլյացիաներով շարունակել 3 տարի շարունակ պաշտոնավարել, բնական է, որ նրա շուրջը գտնվող անձինք եւս պետք է ընդօրինակեին նրան եւ այդ կերպ պետության բյուջեից ստանալ գումարը։ Իրոնա, եկեք դատողություններ անենք։ Երբ այս ուժը, ուժեր չի, գիտեմ, ես խմբակը եկավ իշխանության 18 թվականին, բոլոր տեսակի հայտարարությունները, թե մինչ իշխանության գալը, թե իշխանությունից անմիջապես հետո առաջի ժամանակաշրջանում կապված նախկիններին բնութագրելու առումով կարելի էր գնահատել որպես նախկին իշխանությունների քաղաքական գնահատական։
Եվ ենթադրում եմ ես ինքս, որ դա ինչ-որ մի պայծ է, որ դու սկսում ես աշխատել, արդեն սկսում ես ներկայացնել քո անձը։ Իրականություն։ Իդեպ էլ փորձարվեց, հիշում եք 100 փաստերը, որ այո, 100 փաստերի մեջ բացի 3-4 փաստից մնացածը, օրինակ, ամուսնությունները ավելացել են, կամ դուք եք անում, որ մարդիկ ամուսնանում են, կամ հա, կամ ասենք թե օրինակ ասենք թե գազալցակայաններում զուգարանների հարցը լուծված, այսինքն այդ 100-ի մեջ 1000-ը մի հիմարություն կար, բայց գոնե փորձեր արվում տպավորություն ստեղծել, թե աշխատանք են կան, բայց երբ որ հասկացան, որ դա էլ է, ֆուֆլո, դատարկ, ինչ արեց, մնաց մի բան, նորից վերադառնալ ու սկսել միայն նախկիններից խոսալ։ Հասկանում եք, որտեղ համաձայնենք, եթե դուք աշխատող մարդ եք, դուք արած բան ունեք, ու դուք կարող եք ժողովրդին հպարտ ներկայացնել, ահա իմ քայլերը, սա եմ արել, ստեղ չստացվեց, բայց ստեղ ստացվեց, դուք ոչ թե կանթա այդ ամենը թողած խոսակ նախկինների մասին, ընդ որում ես ձեզ հետ համամիտ եմ, ոչ մի կոնկրետ փաստ, ոչ մի դատական վճիռ, ոչ մի, թե կոռուպցիա հետ կապված, չէ, թե կոռուպցիա հետ կապված, թե ասենք թե այլ գործողությունների, էլ հա, այսինքն այլ հնչեղ, ոչ մի, ամենահնչեղը Ռոբերտ Քոչարյանի եւ Յուրի Խաչատուրով, Սերյան Օհանյան, Արմեն Գևորքյան այդ անձանց նկատմամբ գործներ քրեական, որը ստացան բաց փշիկ, զրո, տեսեք, մեծ իմաստով մենք այսօր կարող ենք ձեզ հետ միասին կարող ենք այսպեսի հետաքրքիր ընդհանրացում անել, ուրեմն այս մարդիկ կամ հա գիտակցելով որ անկարող են, անկարող են, անընդունակ են որևէ դրական բան անել, որևէ բան կառուցել, որևէ արարիչ գործունեություն իրականացնել, գիտակցել են որ դա այդպես է, դրա համար այս ամենը քողարկելու համար սկսել են նախկիններին, շարունակում են առայսօր էլ նախկիններով ամեն ինչը մեկնաբանել, սա ուղղակի անկարողության, ես կասեի քաղաքական իմպոտենցիայի դրսևորում է, ուրիշ ոչ մի բան։ Անգամ 44-ը պատրաստ մի արդյունք։ Սա կառավարչական, քաղաքական գործ իմպոտենցիայի դրսևորում է, ուրիշ ոչ մի բան ես չեմ կարող ասել, միայն այդպեսի մարդը կքողարկի իր այդ իմպոտենտ կարողությունը սրան նրան մեղադրելով, հասկանում եք, սա մեկ, երկրորդը, մենք նկատեցինք նաև, որ դրան զուգահեռ միգուցե գլխավորապես խոսքը գնում էր նաև ինստիտուտները պարակտելու, կարևոր պետական ինստիտուտները կազմականդելու քաղաքականությունն էր տարվում, դրան զուգահեռ միգուցե դրանով եւ միգուցե նույնիսկ այսօր առանց սխալվելու հավանականության կարող ենք ասել, որ դա ամենագլխավոր նպատակն էր, գլխատեցին Արցախի պաշտպանության բանակը, գլխատեցին մեր բանակը, մի տարվա մեջ քանի հատ շտաբը, գենշտաբի պետ ենք փոխել, հա, էլ չեմ ասում ոստիկանությունը, էլ չեմ ասում բոլոր պետական ազգային, բոլոր պետական ինստիտուտները, կարևորագույն ինստիտուտները սուր պարալիզացված են, հլա տեսեք ինչ օրն է գցենք ազգային արտաքին գործերի նախարարությունը, հասկանում եք, սա ուղղակի ճչացող դավաճանություն, այլ կերպ չես կարող, եթե մեր թշնամիները ուզենային մեզ հետ այդպես վարվել, այդպես իրենց չէր հաջողվի, իրենց այդպես չէր հաջողվի, ինչի մասն է խոսքը, ահա թե ինչու, բոլոր տեսակի խոսքերը նախկինների հասցեին, առ այսօր այս նախընտրական մրցապայքարում առավել եւս, հա, նախկիններին ասեն, ընդամենը մեկ նպատակ են հետապնդում, քողարկել, սեփական անգործությունը, անկարողությունը, անընդունակությունը, այս մարդիկ բացի խոսալուց լա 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 անել ափրցփր խոսալուց ուրիշ բան չեն կարողանում, այսօր քաղաքական պոլեմիկայի մակարդակը իջել է թաղային մակարդակի, թաղային զրույցի, թաղային ռազմբորկաների մակարդակի, ու դա արել է Նիկոլ Փաշինյանը իր խմբակով։ Պարոն Հարությունյան, ինչու է մեր հասարակությունը 3 տարի շարունակ հանդուրժել, տեսնելով իրողությունները հանդուրժել։ Որովհետև էֆորիայի ամբողջ հիմքում ընկած էր այդ թեզը, նախկիներին մերժենք, նրանք էին ձեր վատ ապրելու ամբողջ պրոբլեմը, եւ եթե մենք նրանց մերժում ենք, ձեր կյանքը դառնում է դրախտ, հետո պարզվեց դա այդպես չի։ Հիմա շատ-շատերը, որոնք հուսով, հավատով, ուրեմն սպասում էին նման փոփոխությունների, ընդ որում ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այդ փոփոխությունները, խոստացված էր էսկետ, դու գործ չունեք, դու պի անանք ստաց, մենք կանենք, մենք կվերցնենք, կտանք ձեզ, մենք կխլենք, կբերենք, կբաժանենք, այսինքն քաղաքացու մոտ, որևէ քաղաքացու մոտ արարելու, ստեղծագործելու, սեփական աշխատանքով սեփական հաջողություն արձանագրելու մոտիվացիա այս իշխանությունները չեն ստեղծում, հիշում եք, աղքատությունը ձեր գլխում է եւ այլն, այսինքն գործ ունեք, մենք կանենք,
Ժողովուրդն էլ սպասեց, արած ինչ հետաքրքիր է, ինչ էսինչ երկնքից իջած Սուրբ իշխանությունն է եկել։ Հեսա մենք կապրենք, շատ լավ կապրենք։ Ընդ որում շատերը ոգևորված գնացին, վարկեր վերցրեցին, այսօր վարկեր սպառողական, վարկերի ցավը սարսափելի մեծացել է, որտեղ ըստ էության ժողովրդին խաբեց իշխանությունը։ Հիմա էլ խոսում է, թե ինչ պետք է անենք այդ վարկերի հետ։ Արդյունքում ինքը հասարակությունը, որ այդպիսի մեծ ոգևորություն էր ապրում 18 թվականին, սարսափելի մեծ հիասթափություն է ապրում այսօր։ Մեծ իմաստով, գիտեք, ես մի վերլուծություն կարդացի, բոլորին վերջին, ես ամերիկյան քաղաքագետներից մեկի վերլուծություն էր, կարծում շատ ինքը ինչ ասում, ասա, երբ է համատարած ապաթիա առաջանում, երբ վերջնականապես հասարակության ճնշող մեծամասնության մոտ, առաջանում է անվստահություն կամ խորը հիասթափություն պետական ինստիտուտների նկատմամբ։ Հիմա այս մարդկանց մեծ մասը, մեր հասարակության մի ճնշող մեծ մասը հիմա փոխվել հնարավոր չի, ինչ էլ լինի այլևս փոխվել հնարավոր չի, որտեղ ինքը չի հավատում պետությանն ու պետականությանը։ Ի դեպ ասեմ, Նիկոլ Փաշինյանի նպատակ հենց դա է եղել։ Ես դա է եղել, ես որ կարելի ասել, մեծ իմաստով նրան հաջողվեց ժողովրդին դասնել սեփական պետության ու պետականության նկատմամբ անտարբեր։ Բայց դա այդպես չի։ Վաղը չեմ իսօրվա ընտրությունը ցույց կտան, որտեղ ուզում եմ նորից կրկնել դա, առիթ եմ ունեցել, կարծեմ նաև ձեր եթերում եմ դա ասել, որովհետև ամսի 20-ի ընտրությունները դա իշխանության պայքար չի։ Դա իշխանության պայքար չի, որքան էլ ոմանք փորձում են դա այդպես ներկայացնել։ Մի գուցե ինչ-որ մեկի համար դա իշխանության համար պայքար է, բայց ընդդիմության հիմնական ուժերի, ես նկատում Հայաստան դաշինք, պատիվ ունեմ դաշինք, նրանց համար սա իշխանության պայքար չի, սա Հայաստանի լինելը չլինելու պայքարն է։ Մենք վաղը չեմ իս օրը գնում ենք քվեարկենք, ուզում ենք Հայաստան ունենանք թե ոչ, մենք վաղը չեմ իս օրը ուզում ենք գնում ենք քվեարկենք, ուզում ենք աշխարհի քարտեզի վրա Հայաստան պետություն լինի թե ոչ, մենք ուզում ենք ունենանք սեփական հայրենիքը, թե ոչ, սա է, ստեղ իշխանության հարց չկա, բացարձակապես իշխանության հարց չկա, եւ յուրաքանչյուր քաղաքացի պետք է մի բան պարզ գիտակցի, ինքը պարտավոր է իր դիրքորոշում այս հարցում ունենալ, գնա եւ քվեարկի, քվեարկի իր խղճի համաձայն, բայց իմանա, մենք քվեարկում ենք հանուն Հայաստանի, սա է։ Պարոն Հարությունյան, իսկ ինչ է նշանակում Նիկոլ Փաշինյանի կողմից վերջին օրերին քարոզարշավի ընթացքում մուրճի ցուցադրումը։ Դա նախ անճարության նշան է։ Ոնց արա, պատկերացնեք երկրի վարչապետը, որը ձերքի մի շարժով հազարավոր ոստիկաններ կտարբեր գույնի բերետավորներ ստեղից ընդեղ են գնում, իր վերջին շանսը մնացել է մուրճով հրապարակավ, ասի, գիտեք, ես անողը, այնպես աղմուկ քաղաք չի դնում, այկեք սկսենք դեից, բայց դա ընդհանրապես սպառնալիք է, որով խոսում է այն մասը, որ ինքը այլևս շանս չունի, ինքը այլևս ռեսուրս չունի, մնացել է մուրճը, այն էլ երևակայական, հասկանում եք, սա խոսում է այն մասին, որ ինքը ոչ մեկը Նիկոլ Փաշինյանից լավ չի պատկերացնում, որ ինքը պարտվել է, այդ մուրճը պարտության սիմվոլն է, նա պարտված է, պարտված ղեկավար, որ ոչ թե հույսը դնում է ժողովրդի վրա, ոչ թե հույսը դնում է պետական ինստիտուտների արդյունավետ գործունեության վրա, այլ հույսը դնում է մուրճով մարդկանց վախացնելու վրա։ Պարոն Հարությունյան, ըստ էության ցանկալուն ասում է, դուք առուցի կաթեք խմել, հետաքրքիր է, իսկ ինքը ինչ կաթա խմել։ Ինքը ընդհանրապես եթե խմել։ Այո։ Պարոն Հարությունյան, այսօր քարոզարշավի վերջին օրն է, վաղը լռության օրն է եւ արդեն կիրակի օրը, մենք բոլորս, ինչպես դուք նշեցիք, իրավացի օր են, պետք է ընտրություն կատարենք, ունենալու ենք պետություն, թե չենք ունենալու պետություն։ Ես իհարկե համամիտ եմ ձեզ հետ, եթե նոր քչարաշ մենք դա փաստեցինք, որ ցավոք սրտի կան քաղաքական ուժեր, իդեպ կամ քաղաքական գործից իրենց պատկերացնող անձինք, որոնք այս առաջիկա ընտրությունները դիտում են որպես պայքար իշխանության համար, օրինակ Արման Բաղաջանյան, օրինակ կամ այլոք, հա, որպես քաղաքական պայքար իշխանության համար, եւ ամբողջ մեր, եթե կուզեք, դրամատիզմը ստեղծված պայ հենց դրանում էլ կայանում է, որ նմանների մրցապայքարի մեջ ներգրավվելով ըստեյության նրանք իրականում պրոցեսը դարձնում են իբրտե պայքար իշխանության համար, իրականում երկու ուժ են իրականում լուրջ գիտակցում,
որ սա իշխանությանը պայքար չի։ Սա Հայաստանի լինել չլինելու պայքարն է։ Սա այո, Հայաստան դաշինքն է եւ պատիվ ունեմ դաշինքն է։ Եվ Նիկոլը շատ լավ հասկանում է, որ իր հիմնական ախոյանները, եթե այդպես կարելի ասել, հակառակորդները հենց այս երկու ուժերն են։ Եվ պատահաբար չէ, որ ամբողջ իր թույնը, զայրույթը, մուրցն ու մահակը, չգիտեմ ինչը, ուղղում են իրենց դեմ։ Սա ակնհայտ է, սա ակնհայտ է։ Հետևաբար, առաջինը, ես կարծում եմ դեռևս մենք քննարկենք, հնարավորություն կունենանք նաև գնահատական տալ այս նախընթաց պրոցեսին, օրինակ ես որևէ մի այն նոր ձևավորվածներ կամ նույնիսկ շատ հավակնոտ անուններ ունեցողներին, ես որևէ մի հոդաբաշ մեկնաբանություն, թե ինչու են նրանք խառնվել այս գործին, չեմ կարող տեսնել, չեմ լսում, իրանք անելիք չունեն։ Իրանք անելու, նրանք ոչ միայն չեն կարող հաղթահարել 5%-ը, շեմը, նրանք այս պրոցեսի մեջ անելիք չունեն։ Նրանք պետական ինստիտուտները վերականգնելու, պետականությունը գահավիժումից, պետականության գահավիժումը կասեցնելու, անդունդից, փոսից այս պետությունը, պետականությունը դուրս բերելու հարցում անելիք չունեն, ոչ միայն չեն ցանկանում, այլ կարողել չեն, ունակել չեն։ Հետևաբար ինձ համար շատ պարզ է, որ խոսքը հենց կայանում է նրանով, որ շատերը չգիտակցեցին պահի պատմական կարևորությունը, որ խոսքը չի գնում ինչ-որ հերթական ընտրություններով ճգնաժամը կարգավորելու նպատակով կամ ճգնաժամից ճգնաժամը հաղթահարելու նպատակով ինչ-որ ընտրություններ։ Խիմեր գործող իշխանությունները ընդհանրապես սոցիալ տնտեսական որոշ հարցերում տապալվել են ու վերջ։ Այս երկիրը կանգնած է սպառնալիքների անշրջելի վտանգների առջև։ Մեր թշնամին մտել է Հայաստանի տարածք, այսօրվա գործող իշխանությունը մատը մատին չի տալիս, կամ չի ցանկանում, կամ ունակ չի։ Հետևաբար փոխենք նրանով այդ իշխանությունը, որոնք եւ ունակ են, եւ որևէ երկու պարագայում փուլ չեն տա նման զարգացումներ։ Այն մանրամունները ի՞նչ գործ ունեն այս հարցում։ Գնային, միանային ուրիշների, խոշորանային, ես կհասկանայի, եթե ուզում եք ձեր մասնակցությունը դուրս գալու այս պահին։ Բացի այդ, լավ, ենթադրենք շատ եք ուզում ձեր մասնակցությունը բերեք։ Ես դա էլ կարող եմ հասկանալ։ Խնդրեմ, միացեք այդ խոշորներին, պայմանավորվեք հետները, միացեք, միասին, հա ջան։ Միացող պետք է լինի նրան։ Դե ուզում ասեմ, դա էլ ճանապարհ կարող է լինել, չէ՞, ասենք թե, բայց դրա համար ես ասում եմ, մեծ մասը նրանցից շնշող մեծամասնությունը ստեղծված իրավիճակի հետ որևէ առնչություն չունի։ Ցավոք դա փաստ է։ Բայց եթե վերադառնանք մեր առաջիկա ընտրությունների հիմնական խորհրդին, ես ասել եմ, նորից կրկնում եմ, ձայն տալ Նիկոլ Փաշինյանին կամ նրա արբանյակներին նշանակում է թաղել Հայաստանը, ձայն տալ Հայաստանին նշանակում է թաղել Նիկոլիզմը։ Մենք պետք է ընտրություն կատարենք։ Արդյոք այս վիճակը մարդկանց բոլորից բավարարում է, իհարկե ոչ։ Արդյոք այս սպառնալիքներով ապրելու այս իրավիճակը բավարարում է, իհարկե ոչ։ Ըստ էության Հայաստանը Նիկոլ Փաշինյանի ձեռամբ, աշխարհաքաղաքական թատերաբեմից դուրս եկավ և նստեց, ոնց որ ասում են, դիտողների սրահում, հանդիսատեսի շարքերում։ Մենք աշխարհաքաղաքական թատերաբեմից իջանք սրահ, դալիճ։ Ես զբաղեցրեցինք հանդիսատեսի շարքերում։ Էս ա եղել Նիկոլ Փաշինյանը։ Մեր խնդիրը նորից վերադառնալ բեմ, նորից բեմել։ Հայաստան այլ ընտրանք չունի։ Հայաստանը պետք է գնա բեմ։ Հայաստանը պետք է դառնա տարածաշրջանի աշխարհաքաղաքական այս հարթակում գործոն։ Այլապես մենք կորցնելու ենք ամեն ինչ։ Պարոն Հարությունյան, ըստ ձեզ արդեն ընտրվող իշխանություններին, հա, ընտրված իշխանություններին, եթե հունիսի 21-ին ունենանք արդեն իսկ նոր իշխանություն, որքան ժամանակ է պահանջվելու այս իշխանություններից, որպեսզի կարողանան Հայաստանը, այդուք ինչպես նշեցիք, կրկին հանել միջազգային թատերաբեմ։ Ասեմ ձեզ, դա հեշտ աշխատանք չի։ Առաջին բանը, որ կարծում եմ, նախ ես համոզված եմ, որ ամսի 21-ին մենք ձեզ հետ միասին տեսնում ենք ընդդիմության հաղթանակ։ Ես մի ռոպե անգամ չեմ կասկածում։ Մի ռոպե անգամ չեմ կասկածում, խնդիրն էլ մեկ փուլով ավարտվելու է։ Կձևավորվի կոալիցիոն կառավարություն կամ ես դրան չեմ կասկածում։ Մեծ իմաստով միայն այդ կոալիցիոն կառավարության ձևավորումը
որը որքան ես կարողանում եմ կրահել, գնահատել, դա կլինի Քոչարյանի վարչապետությամբ, հա, կառավարություն, ղեկավարությամբ կառավարություն, միայն այդ փաստը արդեն աշխարհակարգական լուրջ ազդակներ էր մեջ պարունակելու։ Միայն այդ փաստը։ Հաշվի առնելով թե զարգացումները, թե նրա արդյունքը, հաշվի առնելով նույն Քոչարյանի ֆիգուրան, հաշվի առնելով Սերժ Սարգսյանի ֆիգուրան, որ անկասկած մասնակցություն էր կունենա այս գործընթացներում, սա միայն սա արդեն աշխարհակարգական ազդակներ է ուղղելու և իր կարևորություն ունենալու է։ Այսինքն մեր հակառակորդները չեն կարող այլևս հաշվի չնստել այդ հանգամանքը, ինչպես նաև մեր բարեկամներն ու սերժնիկները չեն կարող հաշվի չնստել այդ հանգամանքի հետ։ Սա մեկ։ Բայց նույնիսկ այդ պարագայում անկասկած շատ ծանր աշխատանք է սպասում։ Տևական, ծանր, ու գիտեք ցավը որն է, շատ անշնորհակալ։ Շատ անշնորհակալ։ Ես ում սարձանագրել։ Ես ասել եմ ու մերեմ գրքում, ես չեմ նախանձում նրանց։ Չեմ նախանձի նրանց։ Ոչ թե նա համար, որ նրանք հերոսական գործ են անելու։ Մտնել այս պայմաններում նման պարտավորությունների տակ, սա իրական նշանակում է խիզախություն, քաղաքական լուրջ համարձակություն, գիտակցված ընտրություն, առավել ևս հերոսություն։ Իսկ եթե ստացվի ըստ էության, ակնհայտորեն, չէ՞, ավելի լավ։ Հետևաբար սա պահանջելու է բավականին լուրջ ջանքերի լարում։ Առաջին կարևոր խնդիրը դա նախ եւ առաջ կայունացումն է ներսում։ Քոչարյանն էլ, Սերժ Սարգսյանն էլ, Վանեցյանն էլ հայտարարում են, իրանց նպատակը համերաշխությունը ներքին վերականգնել, որտեղ մենք չենք կարող ներքին կոնսոլիդացիայի բացակայության պայմաններում քիչ թե շատ արդյունավետ դիմագրավել արտաքին սպառնալիքներին։ Մինչև մենք չլինենք միասնական, մինչև չլինի, դա չի նշանակում բոլորս ամեն ինչ համաձայնվել, դա նշանակում այդ ատելության մթնոլորտը դուրս բերել, այդ մեջներիցս կորզել, քամել, հանել դուրս այն ատելությունը, որ այսօր փաստորեն սևերու սպիտակների մեջ է, ես մարդկանց հաջողվեց անել։ Ինչքան ժամանակ կպահանջվի, 1 տարի, 2 տարի պատ։ Ես կարծում եմ դա տևական մոտ 1 տարի առնվազն պետք կլինի, որսի հանրությունը, ես, դուք, մնացածը միմյանց հետ ժպտալով, ասենք բայց կներեք, մենք ձեզ հետ համաձայն չենք, բայց ժպտալով։ Հասկանում եք, սա ժամանակ է պահանջելու։ Բանանք, բայց ես կարծում եմ կհաջողվի, որովհետև սա միայն իշխանությունների խնդիրը չի, այստեղ շատ մեծ է լինելու մտավորականության դերակատարումը, շատ մեծ, որը ի դեպ ամբողջ ժամանակաշրջանում պասիվ էր, սարսափելի պասիվ, սարսափելի պասիվ, բայց մտավորականության մասնակցության խնդիր կա այստեղ, շատ էական դա համարում։ Հասարակական կազմակերպությունները պետք է լծվեն այս գաղափարին և փորձեն ուրեմն կարգավորումներ իրենց մասնակցությունը բերեն։ Մի խոսքով, համար մեկ խնդիրը այս ատելության մաղձը մեր մեջից հանելն է, դժվար, բայց խիստ անհրաժեշտ։ Երկրորդը կանքայլեր, անհապաղ, հրատապ, կարճաժամկետ հատվածում, որոնք պետք է իրականացվի նոր կառավարությունը, և ես արդեն այդ նախընտրական բաներում տեսնում եմ, լսում եմ դա, թե Վանեցյանի թիմը ինչպես է, ինչի առաջարկում, թե տնտեսության ոլորտում, թե սոցիալական կարգավորումների և հատկապես անվտանգության ոլորտում, հատկապես ընդգծում եմ անվտանգության ոլորտում, ինչպես նաև Քոչարյանը բավականին կուր ներկայացնում է այս մոտեցումները։ Այսինքն առաջի հրատապ խնդիրները դրանք կլինեն այն քայլերը, որոնք ներքին մթնոլորտը բարերար, այդ մաղձից ազատ մթնոլորտը ձևավորելու զուգահեռ կլինեն քայլեր, որոնք կչեզոքացնեն, տեսեք, ասում եմ, հնարավորինս կչեզոքացնեն արտաքին որևէ սպառնալիք, հնարավորինս կչեզոքացնեն արտաքին որևէ սպառնալիք, ընդ որում այդ քայլերը պարտադիր չէ, որ լինեն շատ ծախսատար, դրանք շատ երբեմն վերակազմակերպելով սեփական կարողությունները, անկասկած ստանալով նաև մեր ռազմավարական գործընկերոջ աջակցությունը, հնարավոր կլինի կարճ ժամանակահատվածում մեր թշնամիներին հասկացնել, որ այն մտադրությունը, որ ձեզ մոտ չգիտես ինչու ձևավորվել էր, հանեք մտքներիցը, դուք այլևս հաշվի պետք է նստեք գործող իշխանության հետ։ Այսինքն որ ես ասում եմ, Հայաստանը ասենք բարձրանա աշխարհակաղակական թատերաբեմ, ես սա ի նկատում եմ, հանդիսատեսից կբարձրանա թատերաբեմ, այս է շատ էական, դրանք մենք պետք է անենք ըստ էության, այդ հայտը, կայուն անշրջելի հավակնությունը մեր, մենք առաջիկա մեկ տարում պետք է դրսևորենք։
ու ես կարծում եմ կստացվի։ Պարոն Հարությունյան, այս քաղաքական թողուբոհի մեջ քարոզարշավի ընթացքում կարծես լուսանցքում մնաց Արցախի հարցը։ Ես խնդրում եի նաև ձեր մեկնաբանությունը, ձեր գնահատականը ի վերջո ինչպես է լուծվելու Արցախի հետագա ճակատագիրը։ Տեսեք, թվում է թե առաջայացքից օրվա իշխանություններին հաջողվեց Արցախի խնդիրը տեղափոխել լուսանցք, քաղաքական լուսանցք։ Դա այդպես չէ։ Մի գուցե ներքին թողուբոհի ես փոմլում կարող այդպեսի տպավորություն ստեղծվի, բայց դա այդպես չէ։ Ինչու՞։ Ուրեմն, բոլորին վերջերս Լազարևյան ակումբում ես ելույթ ունեցա, որտեղ խոսում էի այն երկրորդ արցախյան պատերազմի դասերի մասին, ինչ դասեր պետք է քաղանք։ Տեսեք, ամենակարևոր դասը, որ մենք պետք է հիմա արձանագրենք, դա այն է, որ արցախյան, այսինքն Ղարաբաղյան հակամարտությունը թեպետ դիտվում էր լոկալ հակամարտություն, բայց նա իր մեջ պարունակում է շատ մեծ աշխարհակաղակական պոտենցիալ, եւ այս զարգացումները փաստեցին դա։ Այսինքն սա Հայաստան, Արցախ, Ադրբեջան, նույնիսկ միայն Ռուսաստան խնդիր չէ, այստեղ շատ ու շատ երկրների խոշոր խաղացողների գերտերությունների շահերն են խաչված արցախյան հակամարտությունում։ Հետևաբար արցախյան հակամարտությունը միաժամանակ այն գործոնն է, որը մեզ հնարավորություն է տալի, հնարավորություն պետք է տա դառնալ քաղաքական, այս աշխարհակաղակական այս զարգացումներին մասնակից է, պատասխանատու դերակատար Հայաստանին։ Հետևաբար Հայաստանը տարբերակ չունի, հնարավորություն չունի այլ կերպ խնդրին վերաբերել, այսինքն Արցախի խնդրի կարգավորումը շարունակում է մնալ կարևորագույն օրակարգային հարց տարածաշրջանում, ուստի և այդ խնդրի կարգավորման ժամանակ չեք կարող հաշվի չնստեք Հայաստանի կենսական շահերի հետ։ Տեսեք, ես ասում եմ Հայաստանի, այսինքն սա նշանակում է, որ Հայաստան-Արցախ տանդեմը, զույգը քաղաքական, աշխարհակաղակական, նա այսպես թե այնպես որպես գործոն գործում է այսօր։ Այլ բան է, որովա իշխանությունները ինչքան կարողանում են տապալում են դա, ինչքան կարողանում են չեզոքացնում են դա, ինչքան կարողանում են ստվերում են այդ գործոնը, բայց իրական նա կա, և եթե իշխանությունը փոխվում է և գալիս են նոր իշխանություններ, որոնք շատ հասկանալի, ակնհայտ, ինչպես Քոչարյանն ասում, արդարամիտ, արդարացի խաղաղություն, չէ՞, այդ ժամանակ ուզած թե ուզած Արցախի և Հայաստանի խնդիրները համատեղ դառնում են միջազգային հանրության քննարկման առարկա։ Եվ վերջին միտքը ասեմ, որ երբ կարող էր համարվել կոնֆլիկտը կարգավորված, երբ կոնֆլիկտի կարգավորման հիմքում գտնված են կողմերի շահերի հավասարակշռությունը, բալանս ինտերեսով Արցախ, Հայաստան, Ադրբեջան։ Հիմա ավելացել է Թուրքիա, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա եւ այլն ավելացել են, բայց մեծ իմաստով հիմքում պետք է լինի այս երեք կողմերի շահերի հավասարակշռումը։ Շահերի հավասարակշռումը այսօրվա վիճակով ասել, որ մենք ունենք ստատուս կվո, դա կլինի ուղղակի ոչինչ չասել, այլ ճիշտ հակառակը, ամենից անել, որ կար ժամանակ հետո ռազմական գործողություններ նորից վերականգնեն։ Հետևաբար Հայաստանի նպատակը պետք է լինի սեփական, զինական, տնտեսական կարողությունները աշխանաբար վերականգնելով, պահպանելով իր պատասխանատվությունը Արցախի նկատմամբ, Մինսկի խմբի շրջանակներում, հասնել բանակցային գործընթացի միջոցով սեփական նպաշահերը հաշվի առնելով կամ ստիպելով, եթե կուզեք, որպեսզի քո շահերը հաշվի առնեն, հաշվի նստեն քո շահերի հետ, հասնել Արցախի իրականում լուրջ կարգավորմանը, հիմքում դնելով հետաքրությունների, այսինքն նրանց շահերի հավասարակշռումը։ Նշանակում է ըստ էության հասնել Արցախի կարգավիճակի վերջնականապես վերջնական, ուրիշ լուծում չունի։ Ադրբեջանի դուրը գալիս է, գիտեք եւ ոնց պետք է լուծի։ Ուրեմն Հայաստան, Արցախ պետք է վերացնեն։ Սա է լուծումը, ըստ ադրբեջանցի, եթե նրանք չեն ուզում հաշվի նստեն դրա հետ, մյուս տարբերակը դա է։ Հայաստան, Արցախ պետք է վերացնեն ու պրծնեն։ Այդ ժամը կարելի ասել ատամներ չկա, ատամնացավներ չկա։ Բայց քանի դեռ դա այդպես չի, լուծման ճանապարհը մեկն է՝ ճանաչել Արցախի ինքնորոշման իրավունքը եւ դրա հիման վրա նրա կարգավիճակը։ Այդ դեպքում միշտ է լուրջ չի, երբեք լուրջ չի։ Մենք բաց թողեցինք հնարավորություն, դա հարց չի։ Հիմա մենք ձեզ դրա համար խոսում ենք, թե ինչպես դուրս գանք այս վիճակից։ Նիկոլ Փաշինյանը այնպիսի իրավիճակի մեջ, այնպիսի մի ժառանգություն է թողնում իրանից հետո, որ ես նորից եմ կրկնում, ես որովհետև մեկին չեմ նախանձի դա, այնպիսի մի անտանելի ժառանգություն բոլոր ասպեկտներում, տնտեսություն, սոցիալական բլոկ, անվտանգություն, սահմաններ, Արցախ, բոլոր միջազգային հարթություն, հարթակներ, մի հատ ոնց որ ասեմ, սայուզնիկ չունենք մենք այսօր։ Ինչի մասն ախոս, ամբողջ 44-ովա պատերազմի ժամանակ մեկը ի պաշտպանություն, մի հատ հայտարություն չի արել ի պաշտպանություն Արցախի ու Հայաստանի։ Ինչի մասն ախոս կա։
Պարոն Հարությունյան, սա է այն սուխոյ, սուխոմակտիվը, չէ՞, այն կապիտալը, որ թողնում է ինքը։ Պարոն Հարությունյան, ուզում եմ մեկ էսպիսի հարց տալ, ես վստահ եմ, որ ցանկացած քաղաքական ուժ, թե Հայաստան Դաշինքը, թե Պատիվ Ունեմը և թե մեկ այն ուժերը, ովքեր որ կոալիցիա կկազմեն, հաստեյության կցանկանան ձեզ տեսնել այս կառավարությունում, որպեսզի դուք եւս ձեր փորձը, քաղաքական փորձը, ձեր ներդրումը ունենաք պետության, սխալված չեմ լինի, որ ասեմ, առողջացման գործում, հա, եթե ձեզ նման առաջարկ ստանաք, կընդունեք այդ առաջարկը։ Ես պատրաստակամ եմ իմ ուժերի ներածին չափով նպաստել այս պրոցեսին, եւ հանրային կյանքի առողջացմանը, եւ պետականության ինստիտուտների կայացմանը, իմ ուժերի ներածին չափով, եւ ես միշտ եմ այդպես եղել, հասկանում եք, բոլոր ժամանակներում։ Հետեւաբար անկախ թե ինչ կարգավիճակով, եթե նույնիսկ ոչ մի առաջարկ էլ չլինի, միևնույնն է, ես կփորձեմ իմ խոսքով, իմ առաջարկություններով, խորհուրդներով, ինչքան դա հնարավոր է, նպաստել, որովհետև եւ դա կարծում եմ պետք է անեմ ոչ միայն ես, այլ իմ կարգավիճակի կամ ինքս գիտելիքներով փորձառություն ունեցող ցանկացած ոք, անկախ նրանից նրան առաջարկը ներկայացվի թե չէ, իսկ եթե առաջարկում իհարկե։ Արձանագրում ենք, որ այո։ Պարոն Հարությունյան, եւ վերջում ամփոփելով մեր զրույցը, կուզենամ մեկ անգամ եւս մեր հեռուստադիտողին, մեր հասարակությանը, ձեր կոչը, հորդորը հունիսի 20-ին ընտրատեղամաս մտնելուց առաջ ինչի մասին պետք է մտածեն, թե դուք նշեցիք, բայց այնուամենայնիվ ամփոփիչ խոսքով հանդեսնա։ Ես օգտվելով առիթից ուզում եմ դիմել ընտրողներին։ Սա հերթական ու կրկնում եմ սովորական ընտրություն չէ, մենք իշխանություն չենք ընտրում, մենք ընտրում ենք մեր հայրենիքի ապագան, մենք ընտրում ենք մեր զավակների, մեր թոռների ապագան։ Յուրաքանչյուր ոք, որ գնում ենք տեղամաս, խնդրում եմ, առաջնորդեք այս թեզով, ինչպիսին եք տեսնում ձեր երեխաների ապագան վաղը, միսօրը, այդպես էլ կվերկեք, սա մեկ։ Երկրորդ, ես համոզված եմ ձեր ընտրությունը լինելու է իօքուտ անդիմադիր ամենաազդեցիկ քաղաքական ուժերից, մի դոպի անգամ չեմ կասկածում, ամենապես հորդորում եմ, որ այդպիսի ընտրություն կատարեք։ Եվ երկրորդ, ընտրությունների ճակատագիրը ելքը մեծ իմաստով պայմանավորված է մեր մասնակցությամբ։ Ես կոչ եմ անում բոլորին գիտակցել սեփական քաղաքացիական պարտքը և գնալ ընտրությունների։ Ինչքան մենք շատ մեծ մասնակցությամբ ապահովենք այս վաղաչեմ մեսօրվա ընտրությունները, այնքան խախտելու, դրանց արդյունքները աղավաղելու հնարավորությունը էապես նվազում է։ Էլ չեմ ասում, որ դա էլ ավելի է ակնհայտ դարձնում ժողովրդի ազատ կամ արտահայտության հնարավորությունը։ Ուրեմն, հետևաբար ես կոչ եմ անում բոլորիս դեպի ընտրական տեղամասեր և քվեարկենք հանուն Հայաստանի ապագայի։ Շնորհակալ եմ ձեզանից, պարոն Հարությունյան, հետաքրքիր բովանդակալի զրույցի համար։ Խնդրեմ։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանը։